Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ներկա է գտնվել Թումանյան աշխարհթերթի 85-ամյակին նվիրված հոբելյանական միջոցառմանը։ Մարզի ղեկավարը բարձր է գնահատել խմբագրության երկար տարիների աշխատանքը, մի շարք աշխատակիցների էլ արժանացրել հատուկ ուշադրության։ Անահիտ Կարապետյանի ռեպորտաժը Թումանյան աշխարհից է։ Նախկին Մանեսում այսօրվա Ալավերդիում 1931 թվականին ծնունդարավ Բղնձի ֆրոնտում անունը կրող թերթը 8 տասնյակ տարի սպասված լինելով իր ընթերցողի համար դարձավ Լոռվա Լեռնաշխարհի խորհրդային դարաշրջանի ու նորանկախ հայոց պետականության ժամանակակից նուտարեգիրը։ Թումանյանական աշխարհ անվանումը թերթը կրում է 2003 թվականի մայիսի 6-ից, որը ֆինանսական ու նյութատեխնիկական դժվարությունների համացանցային լրատվության գերակայության պայմաններում էլ շարունակում է լույս ընծայվել նվիրյալ լրագրողների ու արդեն 30 տարի թերթի խմբագիր Արարատ Թամրազյանի ջանքերով։ Ալավերդու մշակույթի կենտրոնում տեղի ունեցավ թերթի լույսընծայման 85-ամյակի նվիրված հանդիսությունը, որին մասնակցում էին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն, ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը, մարզպետանի ներկայացուցիչներ, հոգևոր այրեր ընթերցողներ եւ այլոք։ Թերթի գործունեության բոլոր ժամանակների հրապարակումներով, թեմաներով ներկայացվեց թատերականացված ներկայացում թատրոնի դերասանների ու մշակույթի կենտրոնի վոկալ գործիքային համույթի մասնակցությամբ։ Ալավերդու ժողովրդական թատրոնի ռեժիսոր Ռաչա Պապինյանի մտահղացմամբ։ Պապեք։ Կտպենք։ Խորցեիք չտպենք։ Ես ասացի կտպենք։ Ջերմորեն շնորհավորելով թերթի խմբագրակազմին, բոլոր ժամանակների խմբագիրներին, թղթակիցներին, հրատարակիչներին ու ընթերցողներին մարզպետ Նալբանդյանը հոբելյանական օրվա արթիվ պատվոգրեր հանձնեց թերթի վետերան լրագրողներ Մացակ Անթարանյանին, Վաղաշակ Խորմազյանին ու 30 տարի թերթը խմբագրող Արարատ Թամրազյանին։ Մի խումբ վետերանների ու թերթի հրատարակմանը մասնակից ներկայիս աշխատողների պատվոգրեր հանձնեց նաև Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը։ Սա նշանակում է, որ լոռեցին մինչ օրս թերթ է կարդում, օգտվելով զուգահեռ նաև ինտերնետից։ Համենայն դեպս թերթը յուրաքանչյուր լոռեցու համար դա մի հոգեհարազատ բան է, որից հրաժարվել է և կտրվել է, կարծում եմ շատ դժվար կլինի և դեռ շատ երկար տարիներ են պետք, որպեսզի մենք հաշտվենք այդ մտքի հետ։ Այսօր իրոք հոբելյանական օր է բոլորիս համար և մենք տոնում ենք թերթի 85-ամյակը և դուք պատկերացրեք, որ անկախության տարիներին թվում էր, թե թերթը իր հետաքրքրությունը կկորցնի, բայց պատկերացրեք, որ մինչ օրս թերթը յուրաքանչյուր ալավերցի, յուրաքանչյուր լոռեցի փորձում է կարդալ և ինֆորմացիան ստանալ հենց թերթի միջոցով։ Այդ անցել է մեր ժողովրդի, մեր քաղաքի պատմությունը, ու այսօր, երբ որ հետ ենք նայում, մենք տեսնում ենք, որ ոնց է զարգացել մեր քաղաքը, ոնց է մեր քաղաքը կառուցվել, ինչ մարդիկ են ապրել մեր քաղաքում, այդ ամեն ինչը ընթերցել ենք մենք թերթից։ 70 թվականի սեպտեմբերին մտել եմ տպարան աշխատելու, մինչև 1999 թվականի վերջեր։ Շատ սիրով աշխատել եմ, եղել է դեպ, որ ես հոդվածը շարելիս Անթանեսյան Սեյրանի հոդվածը պատերազմից ոտանավոր էր գրել, ուղարկել էր ինքը Գևորգյան Անահիտը, եկավ, տեսավ, ես լացեմ, ասավ, Սուսան, ի՞նչ ա պատահել, ասի, վայ, այնքան հուզվեցի ես հոդվածից։ Առաջին թերցողը թերթի դուք եք։ Այո, առաջին թերցողը մենք ենք եղել, դեռ եղել անենց բաներ, որ մենք ասել ենք, ոնց անենք, ես ստորակետը սենց մի քիչ սենց, ոնց գիտեք, տենց արեք, որ եթե արդեն մենք մեզ վրա մեծ հույսեր ունեին իրանք, ու տենց շարունակ 30 տարի աշխատել ենք։ Միջոցառման ավարտին թումանյանական աշխարհթերթի խմբագիր Արարատ Թամրազյանն իր երախտագիտությունը հայտնեց մարզպետին և Ալավերդու քաղաքապետանի ղեկավարներին հոբելյանական հանդիսության կազմակերպմանը սատարելու, իրենց աշխատանքը գնահատելու համար։ Նաև հույս հայտնեց, որ իրենց փոքրատիվ թիմը կշարունակի պահպանել թերթն իր բարի հին ու նոր ավանդույթներով։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ալավերդի։ Շարունակում ենք թողարկումը։ Վերին Լարսի անցակետ տանող ճանապարհի փլուզված ճանապարհահատվածն ու դրա վերականգնման աշխատանքները շարունակում են մնալ ուշադրության կենտրոնում։ Անհանգստացած են նաև Հայաստանում հասկանալի պատճառներով։ Ինչ է կատարվում իրականում, ինչ աշխատանքներ են տարվում և երբ սպասել ճանապարհի վերակործարկմանը։ Հարցերի պատասխանները մեծ դժվարությամբ տեղում փորձել են ստանալ Վրաստանում գործող Ալիք Մեդիա հայկական ռադիոընկերության մեր գործընկերները։ Հատուկ ռեպորտաժը ներկայացնում է Աննա Պեչենևսկայան։
Վրացական նորակառույց այս եկեղեցին հայտնի է հատկապես այն հայերին, ովքեր ավելի հաճախ են երթևեկում վրաց ռուսական սահմանով։ Դարյալի կիրճն է Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհի հենց այն հատվածն է, որի պատճառով արդեն 1 շաբաթ է փակել միջպետական սահմանը եւ բեռնատարներն ու մարդատարները հնարավորություն չունեն անցնել վրաց ռուսական սահմանը։ Այստեղ ցույց է Դևդորակի գետը, որը դուրս գալով ուտես խառնվել է թերեքին, որն էլ հեղեղել է մոտ 800 մետր երկարությամբ միջպետական ավտոճանապարհը։ Հունիսի 23-ին ուժգին տեղումների, հեղեղների եւ սողանքի պատճառով փակված Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհի Վրաստանի սահմանից մի քանի 100 մետր հեռավորության վրա ստեղծված դրությունը շարունակում է անփոփոխ մնալ։ Վնասված ճանապարհահատվածից շուրջ 5 կիլոմետր դեպի Ստեփան Ցմինդա հատվածն է։ Այստեղից արդեն քաղաքացիների մուտքը արգելվում է ոստիկանության աշխատակիցների կողմից։ Անձնագրային եւ մաքսային ծառայությունների համար նախատեսված սրահները փակ են։ Տեղում աշխատում է մոտ 20 միավոր տեխնիկա։ Ոչ վերականգնողական աշխատանքներն իրականացնող կառույցները, ոչ տեղում հսկողություն իրականացնող ոստիկանները ճանապարհի վերաբացման մասին հստակ տեղեկություն չունեն։ Մի բան հաստատ է, առնվազն 10 օր ճանապարհը դեռ չի գործի։ Ի թիվս այլ հանգամանքների ճանապարհի վերականգնման աշխատանքների ընթացքին խանգարում է նաև շարունակող անբարենպաստ եղանակը։ Երեկոյան ժամերին առատ անձրևի պատճառով ճանապարհի հարևանությամբ խոսող թերեկ գետը վարարում է, ինչի ականատես եղավ նաև ալիքի նկարահանող խումբը։ Սա իր հերթին լրացուցիչ խոչընդոտներ է ստեղծում վերականգնման աշխատանքներն իրականացնողների համար։ Ավելին, Վրաստանի փրկարարական ծառայության աշխատակիցները մոտակա բարձրունքից շուրջօրյա վերահսկողություն են իրականացնում հնարավոր նորաղետի դեպքում շուտ ապույտ աջակցություն տրամադրելու նպատակով։ Վերջինների խոսքերով խնդիրը վերաբերում է հատկապես ծանր տեխնիկային տրակտորներ, էքսկավատորներ եւ այլն, որոնց վարորդները աշխատում են գետին մոտ կամ հենց դրա տարածքում։ Եթե Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարության ինքնաթիռները Հայաստանի Հանրապետության արտաքին իրավիճակների նախարարության հետ համագործակցությամբ Լարսի անցակետից ռուսական կողմից Սվարթնոց միջազգային օդանավակայան են տեղափոխել Հայաստան մուտք գործել ցանկացող 200-ից ավելի քաղաքացու, ապա վրացական կողմից Ռուսաստան մեկնողների վիճակն անորոշ է։ Տարվա ընթացքում Թբիլիսիից Լարս տանող միջպետական մայրուղին ծանրաբեռնված է լինում, մինչդեռ այս օրերին այն գրեթե դատարկ էր։ Այնուհանդերձ, մինչ ճանապարհի վնասված հատվածին հասնելը մոտ 1 տասնյակ բեռնատարներ են կայանված, որոնք հունիսի 3-ից հույսով սպասում են։ Սրանք հիմնական այն մեքենաներն են, որոնք փոթի Զլաստանավով կամ Ադրբեջանի տարածքով տեղափոխվելու հնարավորություն չունեն։ Սպասող վարորդների շարքում ինչպես հայերի, այնպես էլ ռուսների հանդիպեցին։ Առաջին օրերին ընդհանրապես ոչինչ չէին ասում, սկզբում ասացին 6 օր, հետո 10, հետո 2 շաբաթ, մի խոսքով, նույնիսկ 2 ամսվա մասին էին խոսում։ Վրաստանի առաջարկած իբր այլընտրանքային ճանապարհը Բաքու մեկնելու միջոցով ոչ միայն հայաստանի քաղաքացիների, այլ նաև շատ ռուսների համար հնարավոր չէ։ Իբր ասում էին կարող են Ադրբեջանով գնալ, սակայն ով անձնագրում հայկական կնիք ուներ, Բաքու չէին թողել։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարությունը հայտարարել է, թե բանակցում են Վրաստանի և Ռուսաստանի հետ հարավային ուսերով դեպի Ռուսաստան տանող ավտոճանապարհը ժամանակավորապես գործարկելու հարցի շուրջ, ինչը այլ ընտրանք կհանդիսանա Լարսի ճանապարհին։ Չնայած այս տարբերակի հավանականությունը մեծ չէ, իրավիճակը քննարկվել է նաև կառավարությունում, զուգահեռաբար տեղեկատվություն է տարածվել, որ բեռնատարների կուտակումը Վրաստանում հասնում է 15-20 մեքենայի, չհաշված այն մեքենաները, որոնք դեռևս Հայաստանի տարածքից դուրս չեն եկել կամ գտնվում են Հայաստան-Վրաստան սահմանամերձ հատվածներում։ Այս պահին ռուսական կողմում կուտակումը կազմեն 40-50 մեքենա, սակայն Վլադիկավկազի մոտ ճանապարհի երկայնքով կամ բազմաթիվ բեռնատարներ, խոսքը վերաբերում է միայն հայկական մեքենաներին, կուտակումներ կան նաև Մինվոդի, Կրասնոդար և Դոնի Ռոստովի մերձակայքերում։ Իդեպ փլուզված հատվածին չհասած միջպետական ավտոճանապարհի մի շարք հատվածներում եւս վերանորոգման աշխատանքների կարիք կա, վտանգավոր է հատկապես ճանապարհը կիսող այս կամուրջներից մեկը, այստեղ եւս վերականգնողական աշխատանքներ են սկսված։ Թողարկման այս հատվածում 911-ի այսօրվա օրագիրն է, ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, կներկասնեք, քանի հեռուստազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոն, ինչ բնույթ հեռուստազանգեր են եղել եւ որ դեպքերն են սպասարկվել։ Բարի երեկո ձեզ, ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել են ընդհանրապես մոտ 200 հեռախոսազանգ, ինչպես եւ նախորդ օրերին, այսօր եւս դրանց մեծամասնությունը վերաբերում է Ստեփան Ցմինդալարս անցակետի անցանելիությանը։ Շտապեմ ասել, որ այսօրվա տեղեկատվության համաձայն այն փակ է լինելու դեռ մինչեւ հուլիսի 10-ը։ Վարորդներին հնարավորության դեպքում առաջարկվում է օգտվել այլ ընտրանքային ճանապարհից, տեղափոխվել Բաթումի եւ Փոթի նավահանգիստներով։ Դեպքերի առնչությամբ ասեմ, որ մինչ այս պահը մեր կողմից սպասարկվել է հրդեհի 2 ահազանգ, 1 կեղծ կանչ եւ ունեցել ենք նաեւ 2 թունավորման դեպք։
Կմանրամասնեք, որ համայնքներում է տեղի ունեցել հրդերները և ինչ թունավորման դեպքեր են եղել։ Իհարկե, Վանաձորում են գրանցվել հրդեհի 2000 անգերներ, մեկը էլ լարերի կարշմիացում էր առանց հրդեհի բռնկման, իսկ մյուսը հրդեհ հրախպախցում, արվել էր մոտ 4 խորանարդ մետր կենցաղային աղբ։ Թունավորումների առնչության պետք է ասել, որ դրանցից առաջինը դեղորայքային թունավորում էր, բարեպախտաբար դժվարի վիճակը գնահատվեց բավարար, իսկ երկրորդ դեպքը սնկային թունավորման նախանշաններով մեկ ընտանիքից 5 հոգի տեղափոխվեց հիվանդանոց, նրանց վիճակը նախնական տվյալներով միջին ծանրության է։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցն Անի Հարությունյանը, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Ինչպիսին է գրադարանային կյանքը, որ գրքերն են ավելի ընթերցվում մեր օրերում և քանի գիրք է ստացել Լոռու մարզային գրադարանը, պարզել է Անի Հարությունյանը։ Անհրաժեշտ է միայն թերթել գիրքը և նա ինքը քեզ կբացի իր գաղտնիքները, պարզ կդառնան բարդ մարդկային փոխհարաբերություններ։ Ինքդ էլ չես զգա, թե ինչպես քո հոգում տեղի կունենա հեղաշրջում և բոլոր սկզբունքներդ արդեն ոչ թե քոն, այլ գրքերինը կլինեն։ Կշարժվես ու կառաջնորդվես գրքերի գրված և չգրված օրենքներով։ Լավ գրքերը վաղեմության ժամկետ չունեն և չնայած մենք ապրում ենք 21-րդ դարում, որտեղ տիրում է համացանցի գերիշխանությունը, չի կարելի ասել, թե գիրքը կորցրել է իր արժեքը։ Ավելին, գնալով նորից բարձրանում է գրքի նշանակությունը մեր հասարակության մեջ։ Լոռու մարզային գրադարանը տարվա ընթացքում մոտ 14,000 ընթերցող է ունենում, աշխատանք է տարվում տարբեր տարիքի, սեռի և իհարկե տարբեր նախասիրությունների և մասնագիտությունների տեր մարդկանց հետ, և ըստ ընթերցողի պահանջարկի համալրվում է գրադարանի ժամանակակից գրականությունը։ Գրադարանում գրականության համալրումը մենք հիմք ենք վերցնում ընթերցողի պահանջարկը։ Հենց այնպես գիրք չենք ձեռք ենք բերում, որ այն գրականությունը, որ մեծ պահանջարկ ունի, ավելի շատ պահանջարկ ունի, քան մնացած մյուսները, բայց բոլոր գրականություններ ունեն իրանց ընթերցողը, ու այնպես չի, ինչ որ գիրք կամ հեղինակ կամ ինչ որ գրքի տեսակ իր ընթերցողին չի ունեն։ Մարզային գրադարանում ալև համակարգով կատարվում է գրքերի մուտքագրում համացանց, որի միջոցով ստեղծվում է համահավաք գրացուցակ հանրապետության ամբողջ մասշտաբով։ Համակարգը ընթերցողին հնարավորություն է տալիս համացանցի միջոցով պարզել, թե պահանջվող գիրքը որ գրադարանում է առկա։ Մուտքագրելիս առաջնահերթությունը տրվում է նոր հրատարակված գրականությանը։ Գրադարանում կատարվում է նաև թերթերի մշակման աշխատանք։ Մենք կազմակերպում ենք նաև թերթերի մշակման աշխատանքներ, այսինքն թերթերը սկանավորվում են, մենք օգնում ենք ազգային գրադարանին մշակել այդ թերթերը և ստեղծել արխիվ, որ թերթերը ասենք չվնասվեն կամ կորուստ չունենանք թերթերի։ Այսինքն թղթային տարբերակով թերթերը բնականաբար մաշվում են, հինանում են, իսկ էլեկտրոնային արդեն թվային տարբերակով դա երկար ժամանակներ կարող ենք պահպանել։ Համակարգ արդեն մուտքագրվել է այս տարվա կտրվածքով միայն 30,000 միավոր գրականություն, իսկ թերթերի մշակումը էլի այս տարվա դրությամբ 6 ամսվա կտրվածքով 4,500 էջ թերթ։ Նոր գրքերը, որոնք գրախանութներում բավականին թանկ արժեն, ընթերցողները կարող են գտնել Լոռու մարզային գրադարանում։ Բաժանորդագրման բաժնում նշեցին, որ ընթացիկ տարում 7 տասնյակից ավելի գրքով հարստացվել է բաժնի արխիվը։ Վերջին տարիներին հրատարակված ամենաընթերցվող գրքերի շարքին են պատկանում Եղեռնի 100-ամյակին նվիրված գրքերը, իսկ գեղարվեստական գրքերից ամենաընթերցվողը Արտակ Ճաղարյանի գրքին պատկանող Ականատեսը վեպն է։ Եղեռնի 100-ամյակի հետ կապված մենք ստացանք մեծ թվով գրականություն, որոնցից մեկը համարվում է Մարկարինի այնտեղ, որտեղ աճում է Վայրի Վարդերը։ Այդ գիրքը մեծ հետաքրությամբ ընթերցողը ընթերցում է և իր կարծիքն է արտահայտում։ Բացի դրանից գրադարանը ստանում է նաև ժամանակակից գրականություն, դրանց թվին է պատկանում Արտակ Ճաղարյանի Ականատեսը վեպը, որը շատ դրամատիկ թեմա է և արագ ընթերցվող, յուրացվող և ընթերցողը մեծ բավականությամբ կարդում է այդ գիրքը։ Գրքերը մեզ դարձնում են ժառանգորդները անցած դարի հոգևոր կյանքի, գրքեր կամ ոչ ժողովուրդներ են դաստիարակում, բարձրացնում, կրում նրանց կամքը։ Պատահական հանդիպումը լավ գրքի հետ կարող են միշտ փոխել մարդու ճակատագիրը։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ տեսանյութ առաջին զորակոչի մասին, իմ գործընկերն է պատմում։ Ծառայության են մեկնում 2016 թվականի կարնանային զորակոչի առաջին նորակոչիկները։ Գևորքյան Արտաշես, Հարևորյան Գոր, Եսայան Կարեն,
Օդաբաշյան Լենդրուշ Վանաձորի զինվորական կոմիսարիատի բայկից այսօր իրենց որդիներին, թոռներին, եղբայրներին ու ընկերներին բանակ ճանապարհեցին բազմաթիվ վանաձորցիներ։ Մի քանի տասնյակ երիտասարդ այս պահից արդեն համարվում են զինվորներ, նախ հոգևոր հոբի առաջնորդությամբ ներկաները աղոթք են բարձրացնում առաստված հանուն խաղաղության, բարի ծառայության և անփորձան վերադարձի։ Օրհնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ եք ինձ ես, սուրբ եղեցի անուն քո, եկեցի արքայություն քո, Երիցին գամքո, որբես հեգինը սերեգրին, սաց մեր հանապասվոր, դու մեզ այսօր, ետ հոմ ես պարլիս մել, որբես եմ մեկ թոնգ մերոց պարդաբանանց, եմ մի դանիզ մեզ իպործություն, այլ պրգյազ մեզի չարեն, զիքոյ արկայություն, եզորություն եպ պար հավիդյանց ամեն։ Մայրեր, ովքեր հպարտ են, որ զինվորի մայր են, ընկերներ, ովքեր վստահեցնում են, որ մի քանի օրից գնալու և կանգնելու են իրենց ընկերների կողքին ու պաշտպանելու են հայրենիքը։ Օրվա գլխավոր մարդակն էլ ուղված է բոլոր զինվորներին, ներկաները բոլորին մաղթում են խաղաղ երկինք և բարի վերադարձ։ Բարձր տրամադրությունով բոլորն էլ, ու ինձ թվում է ավելի բարեհոգեբանական, հայրենասիրական վիճակը շատ բարձր, կոնկրետ այսօրվա բանակ գնացողների մասին եմ ասում։ Շատ ուրախ եմ, շատ լավ տրամադրությունով գնում եմ։ Ես ձեզ ցանկանում եմ ամենալավը, ցանկանում եմ խաղաղությունը պահպանվի, դուք եք դրա երաշխավորը, դուք եք այն զինվորները լինելու, որ ձեր ծնողները, ձեր հարազատներն ու մեր հայ ժողովուրդը հանգիստ քնեն։ Հուզված եմ, բայց շատ հպարտ եմ, որ իմ տղան պետք է ծառայի հայոց բանակում, ինչպես ասում են, մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, իզուր չէ այդ խոսքերը։ Ես շատ ուրախ եմ, որ նա պետք է ծառայի հայոց բանակում, պետք է ես կծառայեմ, բախտում եմ, առողջ լինեն, խաղաղություն բոլորին։ Ցանկանում եմ հայոց բանակին լավն ու բարին, ամենաքաղցրությունը, այն ամենայն աշխարհի լավն ու բարին, այնքանըլ են, այնքանից շատ մեր տղերքը, ծառայեն, սաղ սլամատ յետգան։ Զգացողություններից է նա, որ պիտի լավ ծառայի հայրենիքին, իր պարտքը կատարի, մենակ աշխարհի խաղաղություն լինի, բարի վերադարձ լինի իրանց բոլորին։ Աշխարհին խաղաղություն, զինվորներին հաջողություն, առողջություն, թող բարով խելով կան հասնեն իր ծնողներին։ Շատ հպարտ եմ, որ այդպեսի լավ խելացի երեխա ունեմ, հիմա էլ ուղարկում եմ ծառայության, առողջություն, սահմաններում խաղաղություն, ամենակարևորը ինչպես ուղարկում ենք, այնպես էլ վերադառնում ենք։ Դուքներս ձերնա տրամադրությունը մարտական, գնում ենք այն մտադրությամբ, որ գալու ենք հատիկ մեր հարազատներին, մեր ոստեր ամուսներ կապահենք, ամենալավն ու բարին բոլոր։ Ինչ տրամադրությամբ եք գնում։ 1000 դուքներս, 1000 Սաղ կայփոտա, լավ է լեք, գնակերի մտարի կոմացանին գնակերի։ Իսկ ինչ եք մաղթում ձեր տնողներին։ Այսպիսի բարձր տրամանդությամբ էլ նորակոչիքները ուղևորվեցին պաշտպանելու հայրենիքը։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հայ եմ ես ու վստահ եմ ձեզ, ծառայում հայ բանակում, սարքային հարությունյան բանակում հայկական, կարևորը զինվորն է հայոց, ծառայեմ հայրենիքին, որ կոպի իմ հոգին, Հայաստանս ու ես մի ամրոց։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակից տեղեկացնում են, որ Հանրապետության տարբեր բնակավայրերում մանկապարտեզներ կառուցելուն զուգահեռ Տաշիր բարեգործական հիմնադրամը և Կարապետյանների ընտանիքը պարբերաբար նախադպրոցական ուսումնական հաստատություններին տրամադրում են զգալի քանակությամբ սննդամթերք, վերջիններիս արկածժվարությունները հաղթահարելուն աջակցելու, երեխաների սնունդն առավել բազմազան դարձնելու նպատակով։ Որոշ ժամանակ առաջ նման աջակցություն ստացան Տաշիրի, Ստեփանավանի և Թումանյանի նախադպրոցական ուսումնական հաստատությունները։
Այժմ սննդամթերք կստանան Վանաձորի 20 մանկապարտեզները։ Ծրագիրը շարունակական է եւ առաջիկայում նմանաջակցություն կստանան նաեւ Ալավերդու, Գուգարքի եւ Սպիտակի տարածաշրջանների բոլոր մանկապարտեզները, ինչի մասին կտրվի հավելյալ տեղեկատվություն։ Վանաձորի նախադպրոցական ուսումնական հաստատությունների տնօրեններին տեղեկացնում ենք, որ սննդամթերքը կարող են ստանալ հուլիսի 5-ից ժամը 11-ից սկսյալ։ Վանաձորի թիվ 3 դպրոցի հետնաբակից ասված է Տաշիր բարեգործական հիմնադրամի մամուլի ծառայության տարածած հաղորդագրության մեջ։ Հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս։ Հաջելի հանգստյան կիրակի, ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 22 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 15 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 18 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 15 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 17 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 17 ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 21 ցերեկը մինչև 34 աստիճան տաքություն։ Այժմ այն մասին, թե ինչ եղանակ է սպասվում վաղը։ Հանրապետության տարածքում հուլիսի 3-ից 4-ը գիշերը և օրվա երկրորդ կեսին շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հրաֆարևմտյան շրջաններում կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի 3-ից 4 աստիճանով։ Երևանում հուլիսի 3-ից 4-ը երեկոյան ժամերին առանձին հատվածներում հնարավոր է նաև կարճատև անձրև ու ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Եղանակն այսօր այսպիսին, նրանք աղ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։